խասում կլինի։ Հարված է հետևում եւ գոլ, գնդակը հայտնվում է դարպասում եւ Նոան հենց այնպես չի զիջի այս տիտղոսը 1-1։ Համարի մարդաշապիկով Նոայի Նորեկը հարված գոլ։ Նոայի Նորեկ Դենիս Դեդեչկոն գրավում է արդեն Հայաստանի չեմպիոն Արարատ Արմենիայի դարպասը։ Տանդավոր է հարված եւ գոլ։ Բացված է հանդիպան Աշիվը։ Հազարով հարված գոլ 2-1։ Անձան ֆուտբոլիստը այդպիսի նախընտրելի դիրք ունի, հիմա վտանգավոր գրո հեռուն կարելի է փոխանցել գնդակը եւ գոլ։ Այո, այո, գնդակը դարպասում է եւ բացում է Երևանի Նոան Հաշիվը։ Սիմոնյան հարված գոլ։ Հարված եւ գոլ։ Գոլ Նոան երկրորդ գնդակն է խփում, շատ սառնասիրտ ու շատ վստահ է իրացնում։ Եվս մեկ փոխանցում, հարված եւ գոլ։ Հարված եւ գոլ։ 20-ը գոմեշներ դա։ Փոխանցում 3-0 պետք է դառնա Աշիվը, հարված եւ գոլ։ Բենի Քովարիսյան 3-0։ Հարված եւ գոլ։ Դանուս Պատարու։ Վլադիմիր Ազարով։ Հարված եւ գոլ 2-0։ Վալենկո փոխանցում եւ երրորդ գնդակն է խփում Վլադիմիր Ազարովը, դուբլ է ձևակերպում 3-0։ Հարված, դարպասածող, հարված եւ գոլ։ Գոլ Նոան կրճատում է Աշուի տարբերությունը։ Թիմերը մեկական միավոր վաստակեցին նաև իրար միջև նախորդ խաղում, Նոան հավասարեցնում է Հաշիվը, Ալեշանդրե Օլիվեյրան դառնում է գոլի հեղինակ։ Մոնրո Արարատ փոխանցում էր կատարում Արարատը, հարված կլինի եղավ եւ գոլ։ Փայլուն գրո Նոայի կատարմամբ, ով է դառնում գոլ եղինակ Արտյոմ Սիմոնյանը։ Հաջող չէր, եւս մեկ փոխանցում Աշտևից, վտանգավոր է եւ գոլ։ Գոլ Մաքսիմ Մայրովիչ։ Սանդո Օլիվերյանը վտանգավոր է եւ բացված է Հաշիվը, Մաքսիմ Մայրովիչ։